Այսօր Հայաստան դաշինքը եկել է ձեզ հետ հանդիպման եւ օրը շատ խորհրդանշական է։ Կխնդրեմ ինձ մի եռագույն մոտեցնել, եթե կարելի է։ Մինչև եռագույնը կմոտեցնեն, մի փոքր հատված ընթերցեմ։ Կարմիր գույնը խորհրդանշում է հայկական բարձրավանդակը, հայ ժողովրդի մշտական պայքարը հարատևման, քրիստոնեական հավատքի, Հայաստանի անկախության եւ ազատության համար։ Կապույտ գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի ապրելու կամքը խաղաղ երկնքի ներքո։ Նարնջագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի արարչական տաղանդը եւ աշխատասիրությունը։ Սա Հայաստանի Հանրապետության դրոշի մասին օրենքից մի հատված է։ Օրենքը ընդունվել է 2006 թվականի հունիսի 15-ին։ Այսօր Հայաստանի դրոշի օրն է։ Դրոշ, որը խորհրդանշում է Հայաստանի պետականությունը, որն այսօր սասանված է։ Սակայն մենք բոլորս ունենք բացառիկ հնարավորություն շտկելու իրավիճակը հունիսի 20-ին գնալով ընտրատեղամաս եւ մեր ձայնը տալով հանուն ուժեղ Հայաստանի։ Մեր թիվը 24-ն է։ Շնորհակալ եմ դրոշը մոտեցնելու համար։ Եվ հիմա խնդրում եմ սիրով ողջունել Հայաստան դաշինքի չեմպիոնների թիմին։ Օրը խորհրդանշական է մի քանի պատճառով։ Այսօր Հայաստանի պետականության սիմվոլներից մեկի հայկական դրոշի տոնն է եւ այսօր Շուշիում, հայկական Շուշիում ոչ այնքան դրական իրավիճակ է։ Խնդրում եմ դիմավորեք, Արծվիկ Սարգսյան։ Բարև ձեզ հարգելի ժողովուրդ, բարև ձեզ Հայաստան դաշինք։ Ես Շուշիի քաղաքապետն եմ։ Շատերիդ մոտ կարող է հարց առաջանալ։ Ինչու է Շուշիի քաղաքապետը ելույթ ունենում հենց Արտաշատում։ Իմ եւ Արտաշատի միջև կապը 30 տարուց ավելի է։ Եվ ներկայումս իմ ընտանիքը շատ շուշեցիների հետ միասին բնակվում են Արտաշատում։ Դեռևս 1950-ականներին Արտաշատի ազատամարտիկները, ֆիդայինները մասնակցել են Քարինտակ հերոսամարտին, որն էլ Շուշիի ազատագրման հիմքը դարձավ։ Եվ ապրիլյան քարոյային եւ սեպտեմբերյան պատերազմին Արտաշատը եւ Արարատի մարզի մի շարք համայնքներ կրկին Շուշիի կողքին էին։ Պատերազմի թեժ օրերին Շուշի էր գալիս սննդով բեռնված ավտոմեքենաներ։ Մեծագույն ցավ է 90-ականներին ազատագրված եւ սրբացված մեր պապենական Շուշին եւ Արցախի 75%-ը 2000 թվականի պատերազմին այս իշխանությունները հանձնեցին թշնամուն։ Չեք պատկերացնում ինչպիսի ցավ է, երբ հասնում է Շուշի ճամփով, բայց Շուշի չես մտնում։ Չես մտնում մի քաղաք, որը քո ծննդավայրն է։ Դեռևս 1990-ական թվականներին եւ երբ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ղեկավարում էր Արցախն ու այնտեղ ընթացող մարտերը, խնդիր էր դրված ազատագրել որքան հնարավոր է շատ տարածքներ։ Միայն ազատագրողը գիտի, թե ինչ արժեք ունի Շուշին եւ միայն պարտվող ու հանձնողը կարող էր անվանել մեր սրբազան քաղաքը դժգույն եւ դժբախտ։ Այսօր ցավալի է, հարգելի ժողովուրդ, երբ որ մենք այստեղ հավաքված, բայց Շուշիում քայլում է արյունախում մեր թշնամին, Էրդողանը Ալիևի հետ միասին։ Բայց ես այդքան է ցավալի չեմ ընդունում, սպասում եմ կգա օրը, մեր հաղթանակը նորից կկերտենք։ Հարցնում են, ինչու կանգնեցիր Հայաստան դաշինքի կողքին, պատասխանը շատ պարզ է, այս քաղաքական ուժի ղեկավարն է կռված ազատագրած հայրենիքի արժեքի իմացող անհատականություն Ռոբերտ Քոչարյանը։ Ուստի Արտաշատի մարտական ընկերներին եւ առհասարակ բոլորին կոչ եմ անում կանգնել Հայաստան դաշինքի կողքին, ընտրության օրը վերցնել 24 համարի քվեաթերթիկը
եւ քվեարկել Հայաստան դաշինքի օգտին։ Հարգելի ներկաներ, երբ որ սկսվեց սեպտեմբերյան պատերազմը, մենք չէինք սպասում։ Գիտեինք, թե ամենից ապահով տեղը դա Շուշին է։ Տարբեր տեղերից, տարբեր քաղաքներից Շուշի էին տեղափոխում երեխաների իրենց ունեցվածքը, բայց փորձը ցույց տվեց, որ թշնամին քայլելով 90 կիլոմետր եկավ հասավ Շուշի, մի Շուշի, որ անառիկ էր ու ընդհանրապես չպիտի հանձնվեր։ 2020 թվականի նոյեմբերի 4-ին, երբ որ կանչվեցին, իմ վաշտս մեկնեց Շուշիի էլեկտրոցանց կոչվող տեղամաս իմ Անդրանիկ եղբոր գլխավորությամբ, այդ օրը 8 ժամ մարդ վարելուց հետո իմ եղբայրս հերոսաբար զոհվում է։ Երբ ես անցնում եմ այդտեղով դեպի Շուշի, միշտ խորը շշնջում եմ. եղբայր, մենք կգանք, մենք կվերադառնանք Շուշի, նորից մենք հաղթանակներ ձեռք կբերենք։ Այսօր միայն կարող ենք հաղթանակ ձեռք բերել Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, Հայաստան դաշինքի գլխավորությամբ, նորից կոչ եմ անում, եկեք ստապ մտածենք եւ ընտրենք այդ դաշինքին, որովհետեւ ես ուրիշ ուժ չեմ տեսնում, այսօր որ կարող են հաղթել ու հաղթանակներ ձեռք բերենք։ Ես ուզում եմ ասել, կեցցե Հայաստան դաշինքը, կեցցե մեր հայ ժողովուրդը, կեցցե մեզ սպասող Շուշի քաղաքը։ Շնորհակալություն։ Շուշիի հետ բազմաթիվ անձնական մենք ապրելով շատ բարդ աշխարհաքաղաքական կետում միշտ եղել ենք պետություն կորցնելու վտանգի առաջ։ Մեզ հետ այս տարածաշրջանում ապրել են բազմաթիվ ազգեր, որոնք այսօր մեր կողքին են որպես ազգային փոքրամասնություն նաև Հայաստանում։ Զենֆիրա Միրզոևա, համեցեք։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, ես Զենֆիրա Միրզոևան եմ եւ հանդես եմ գալիս ասորական համայնքի անունից։ Մեր հզոր ազգը հարյուրամյակներ առաջ կորցրեց իր պետականությունը։ Հայաստանը դարձավ մեզ բոլորիս համար սեփական հայրենիք։ Որպես պետականություն կորցրած եւ դրա հետևանքները սեփական մաշկի վրա զգացած ժողովուրդ շատ լավ ենք հասկանում, թե ինչ ասել է պետական կորուստ հայրենազրկում։ Մենք որպես եղբայրական ժողովուրդ մշտապես կանգնած ենք եղել Հայաստանի եւ Արցախի պետականության պաշտպանության դիրքերին, հետևելով Հայաստանում վերջի շրջանում տեղի ունեցող քաղաքական գործընթացներին տագնապած ենք։ Հայաստանի ներկա իշխանությունների կողմից վարվող քաղաքականության ընթացքում եւ հետևանքով վտանգի տակ է դրված հայոց պետականությունը։ Կարծես թե պատմությունը կրկնվում է։ Հայաստանի ասորական համայնքը ինձ լիազորել է միանալ Հայաստան դաշինքին եւ առաջադրվել որպես պատգամավորի թեկնածու։ Իմ քաղաքական գործունեությունը որոշել եմ կապել հենց այս թիմի հետ, քանի որ այն բաղկացած է հզոր անհատականություն ունեցող մարդկանցից, որոնք երկիրը կառուցելու եւ կառավարելու հարցում ունեն հաջողված փորձ։ Չենք ուզում հերթական անգամ հայրենազուրկ լինել, ուստի դիմում եմ իմ բոլոր հայրենակիցներին, հունիսի 20-ին գնալ ընտրատեղամաս, վերցնել 24 համարի քվեաթերթիկը եւ քվեարկել Հայաստան դաշինքի օգտին։ Հաղթանակը տեսանելի է, միացեք հաղթարշարին։ Մինչև հունիսի 20-ը մենք բոլորս եւս մեկ անգամ պետք է ցույց տանք մեր միասնականությունը եւ այն, որ բոլորս ուզում ենք ապրել ուժեղ Հայաստանում։ Եվ դա անելու համար մենք բոլորս հունիսի 18-ին ժամը 19:00-ին պետք է լինենք Հանրապետության հրապարակում ցույց տալու համար մեր միասնականությունը եւ վճռականությունը միասին ուժեղ Հայաստան ստեղծելու համար։ Այստեղ հուշում եմ, որ ապահով, ուժեղը եւ ապահովն է, եւ կայացածը, եւ արդարը, եւ երջանիկը,
Այս ամենը իհարկե հնարավոր է Հայաստան դաշինքի չեմպիոնների թիմի շնորհիվ եւ բեմ եմ հրավիրում Մարիաննա Եփրեմյանին։ Համեցեք։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի թիմակիցներ, սիրելի հայրենակիցներ, ինձ համար մեծագույն հպարտություն է Արցախի Հանրապետության առաջին, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պրոֆեսիոնալ թիմի մաս կազմել ու իմ լուման ներդնել մեր հայրենիքի պետականաշինության ազգանվեր գործում։ Բայց այսօր ձեզ ցանկանում եմ դիմել առաջին հերթին որպես հայ կին, հայ մայր, ով զավակներ ունի եւ ինչպես եւ դուք շատ է ցանկանում, որպիսի մեր երեխաները հնարավորություն ունենան ապրել, կրթվել ու հայեցի դաստիարակվել իրենց հայրենիքում։ Երկար տարիներ աշխատում եմ կրթական համակարգում եւ մեծագույն ցավ եմ ապրում այս ազգադավ, ազգակործան իշխանությունների այն գործողություններից կրթական համակարգում, որ իրենք կոչել են ճակերտավոր կրթական բարեփոխումներ կամ կրթական նոր չափորոշիչներ, սակայն այս կեղծ օրակարգով իրականում քայքայում ու քանդում են մեր կրթական համակարգը, հարվածի տակ դնելով առաջին հերթին մեր մատաղ սերնդին։ Օրինակ դուք գիտեիք, որ դպրոցներից դուրս է մղվել հայ եկեղեցու պատմություն առարկան, որը հայի ինքնության, ինքնորոշման, հայի ազգային արժեհամակարգի, ազգային մտածելակերպի զարգացման հիմնաքարերից է։ Կամ ըստ այս կրթական նոր բարեփոխումների, նոր չափորոշիչների, մինչև առաջինից մինչև 5-րդ դասարանի երկրորդ կիսամյակ մեր երեխաները դպրոցում այլևս չեն գնահատվելու գնահատականների միջոցով։ Նրանք պարզապես խրախուսվելու են։ Ինչպես եք վերաբերվում այս անտրամաբանական գաղափարին։ Այսինքն նրանք փորձում են սպանել երեխաների մեջ առողջ մրցակցային մթնոլորտը եւ փաստացի երեխան պատկերացում չի ունենալու իր գիտելիքի իրական ծավալի մասին, ոչ էլ ծնողը վերջնարդյունքի չափելիության մասին։ Ու ահա 6-րդ դասարանում բախվելու են բացարձակապես այլ իրականության հետ։ Կամ բուհերում ոչ մասնագիտական ֆակուլտետներից դուրս են մղել հայոց լեզու եւ հայոց պատմություն առարկաները, երբ առաջին դեպքում ուսանողներին հնարավորություն էր ընձեռվում, այսինքն հայոց լեզուն ուսումնասիրելու դեպքում բուհական համակարգում, հնարավորություն էր ընձեռվում ուսանողներին մայրենի լեզվով նեղ մասնագիտական բառապաշար ձեռք բերել իր ուրույն տերմինաբանությամբ ըստ մասնագիտությունների, իսկ հայոց պատմության դեպքում ուսումնասիրել մեր պատմության առաջնային եւ առավել զգայուն խնդիրները։ Էլ չեմ խոսում հայ բազմաթիվ ականավոր գրողների պարզապես հայ գրականության դասագրքերից դուրս թողնելու եւ նրանց համաշխարհային գրականության գրողներով փոխարինելու մասին։ Հավատացեք, որ այս բոլոր ճակերտավոր բարեփոխումներ նպատակաուղղված են միայն մի բանի համար, որպեսզի մենք ոչ թե դաստիարակենք ազգային ուրույն դիմագծով, ազգային արժեհամակարգով օժտված քաղաքացիներ, այլ պարզապես աշխարհաքաղաքացիներ, ովքեր չունեն ոչ պետություն, ոչ հայրենիք, ոչ սահմաններ, ոչ ազգային պատկանելություն ու ոչ էլ հավատք։ Նաև կցանկանայի կարճ անդրադառնալ հայ ծնողների շրջանում թերևս ամենացավոտ խնդիրներից մեկին, Լանզարոտեի կոնվենցիայի ընդունման եւ դրա հետևանքներին, երբ սեռական շահագործման եւ սեռական բռնություններից երեխաներին պաշտպանելու գեղեցիկ լոզունգների քողի ներքո պարզապես փորձում են պղծել մեր երեխաներին։ Ինչ է նշանակում նախադպրոցական տարիքում դեռևս մանկապարտեզից երեխաներին ծանոթացնել սեռադաստիարակությանը, իրենց մարմնի որոշ յուրահատկություններին։ Ամիսներ շարունակ ոլորտի մասնագետներն ահազանգում են, որ նման բան անթույլատրելի է, չի կարելի թույլ տալ այդ տարիքում երեխաների մոտ անառողջ հետաքրքրություն նման թեմաների շուրջ։ Դա կարող է կործանարար լինել երեխաների առանց այն էլ փխրուն հոգեբանության համար։ Այս թեման հետզհետե զարգացվելով դպրոցում հասցվում է մինչև երրորդ սեռի տարբերակումը եւ նման այլ այլասեռումներ։
Ինչ ենք մենք ուզում։ Ուզում ենք այլասերել մեր մատաղ սերնդին։ Միթե 3 միլիոնից քիչ բնակչություն ունեցող պետությունը կարող է իրեն նման անպատասխանատվություն թույլ տալ։ Չենք թույլ տալու արատավորել ու պղծել մեր երեխաներին։ Հարգելիներս, այս ազգադավ քաղաքականության բոլոր կետերին թերևս անհնար է անդրադառնալ այս պահին, քանի որ ցուցակն անսահման է։ Ինչպես հայտնիներից մեկն էր ասում, եթե ցանկանում ես ոչնչացնել որևէ ազգի, ոչնչացրու նրա մշակույթը։ Իսկ ես կավելացնեմ նաև այս խոսքերին, ոչնչացրու նրա կրթական համակարգը, ոչնչացրու նրա բարոյականությունը, եւ դու կհաղթես։ Իսկ հիմա մի հարց եմ ուզում հղել բոլորիդ։ Արդյոք պատրաստ եք բոլորս միասին պայքարենք հանուն մեր երեխաների, հանուն մեր սերունդների պայծառ ապագայի։ Եվ եթե համակարծիք եք ինձ հետ, ապա հունիսի 20-ին անպայման գնացեք ընտրության, մասնակցեք ընտրությանը, կատարեք ճիշտ, գիտակցված ու կշռադատված ընտրություն, քվեարկեք համար 24 Հայաստան դաշինքի օգտին ու բոլորս միասին ուսի տված արդյունավետ համառ ու անխոնջ աշխատանքի շնորհիվ կվերակառուցենք մեր հայրենիքը ու կապրենք արժանապատիվ Հայաստանում։ Շնորհակալություն։ Մենք այն բացառիկ ազգերից ենք, այն 5000 ազգերից, որին բախտ է վիճակվել ունենալ պետություն։ Պետություն ունենալը կոլեկտիվ պատասխանատվություն է։ Մեզնից յուրաքանչյուրը պատասխանատվություն է կրում այս երկիրը, այս հողակտորը, այս ազգին պետություն պարգևելու համար։ Մենք բոլորս դա կարող ենք անել մեր ընդամենը մեկ քվեով։ Մի քանի օր առաջ մեր հանդիպումներից մեկի ժամանակ ինձ մոտեցավ մի կին եւ ասաց. ես իհարկե ընտրելու եմ համար 24-ը Հայաստան դաշինքին, սակայն իմ ձայնը ընդամենը մեկ ձայն է։ Նրան ասացի այն, ինչ հիմա ձեզ կասեմ։ Մեծամասնությունը կազմվում է այդ ձայների ամբողջությունից։ Այնպես որ հունիսի 20-ին բոլորս միասին համար 24-ին։ Եվ սա պատահական ընտրություն չէ, որովհետև սա սովորական ընտրություն էլ չէ։ Սա ընտրություն է, որտեղ մենք բոլորս որոշում ենք, ունենալու ենք Հայաստան թե ոչ, նաև ունենալու ենք արդյոք ուժեղ Հայաստան թե ոչ։ Մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան։ Մենք մեր նախնիներից ժառանգած պետություն ունենալու երազանքը քամուն տալու չունենք։ Դեմահարցակ եմ հրավիրում Երասիմ Վարդանյանին։ Համեցեք։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, ողջույն Արարատի մարզի սիրելի համաքաղաքացիներ, մենք եւ դուք այսօր հավաքվել ենք Մարզկենտրոնի այս հրապարակում, որպեսզի ցույց տանք, թե ինչպես է Արտաշատը դիմավորում Հայաստան դաշինքին ու նրա առաջնորդներին։ Մենք եւ դուք մեր այստեղ գտնվելով եկել ենք փաստելու, որ եկել է ժամանակը մեր միջի տականքին, մեր հասարակության միջի սողացող տեսակին, մեր ընկերների, բարեկամների, հարազատների հետ թշնամի դարձնողներին, մեր եղբայրներին գերության հանձնողներին, մեր եղբայրների աճյունները տոպրակներում, սառնարաններում պահողներին մնացել է ընդամենը 5 օր։ Հինգ օր ու փնթի թրաշավոր այս տեսակը ունենալու է իր վախճանը։ 5 օր եւ Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ անվտանգություն է բերելու, վստահություն է բերելու եւ այդ 5 օրվա տերը այստեղ ձեզանից կանգնած յուրաքանչյուրդ եք։ Յուրաքանչյուրդ այստեղ կանգնած ձեր վճռականությամբ,
նվիրումով, որով պատրաստ եք մեր հայրենիքը դուրս բերել այս խորացող անդունդից։ Մենք հիմա բոլորս միասին, իրար աչքերի մեջ նայելով, խոստանում ենք, այստեղից գնում ենք տուն, այս վերջին օրերը, մեր ուժերի գեր լարումով օգտագործում ենք, մեր բոլոր ընկերներին, բարեկամներին, հարազատներին, համագյուղացիներին, համոզելու, որ միակ ճշմարիտ եւ արդար ճանապարհը Հայաստանի եւ հայության փրկության ճանապարհը Հայաստան դաշինքն է։ Հարգելի հայրենակիցներ, այսօր Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշների դրոշի զինանշանի եւ օրներգի օրն է։ Օրներգի օրը եւ Սյունիքում մեր պետականության թշնամին համարձակվել է հոխորտալ այդ խորհրդանիշների պաշտպան կուսակցության դաշնակցության հասցեին։ Սպառնալով, որ հունիսի 20-ին այրելու է Թուրքիայի դրոշը այրող դաշնակցականների դրոշը։ Ես որպես դաշնակցական հայտարարում եմ, դաշնակցության դրոշի դեմ ճոճված բոլոր սրերը խոնարհվել են ու փշրվել են դաշնակցության դրոշի առաջ։ Մեզ այրող փորձողները փոշիացել են գերեզմաններում կամ մնացել են անգերեզման։ Հերթը հիմա մեր հայրենիքը կրակների մեջ այրող դավաճաններին է, որոնք քաղաքական անթաղ դիակ դառնալու հանգամանքն արդեն խեղդում է իր նեղահոտով ողջ հայությանը։ Հունիսի 20-ին մենք կթաղենք այդ դիակը, մաքրելով մեր հայրենիքը Նիկոլախտ կոչվող խոլերայից։ Հարգելի հայրենակիցներ, մենք գնում ենք հաղթանակի հետևից, մենք բերելու ենք այդ հաղթանակը, մենք վերականգնելու ենք մեր բանակը, մեր տնտեսությունը, մենք մաքրելու ենք հայոց պատմության դասագրքերի էջերից նիկոլիզմի հետևանք հանդիսացող այս խայտառակ դասերը, մենք հանելու ենք մեր հայրենիքը անդունդից եւ այդ անդունդը լցնելու ենք մեզ անդունդի մեջ կործանել փորձող դավաճաններով, սրիկաներով, մեր պետականության թշնամիներով։ Ուրեմն ինչ է պետք այս ամենը իրականացնելու համար։ Ամսի 20-ին գնում ենք ընտրատեղամաս, վերցնում ենք 24 համարի Հայաստան դաշինքի քվյաթերթիկը, դնում ենք ծրարի մեջ եւ այդ քվյատուփի մեջ գցելով այն դարձնում ենք զենք, դարձնում ենք կրակոց մեր պետականության թշնամիների դեմ ուղղված։ Կեցցե Հայաստանը, կեցցե Արցախը, կեցցե այն հաղթանակը, որ կերտելու ենք Հայաստան դաշինքի եւ նրա առաջնորդների հետ միասին, որ կերտելու ենք Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն։ Ընդհանրապես մենք վերջին օրերին շատ ենք լսում ամենատարբեր քաղաքական հայտարարություններ։ Մի բան կարող եմ ասել մեծ վստահությամբ, լինելով նաև չեմպիոնների թիմի անդամ, որ Հայաստան դաշինքի հաղթանակը նշանակում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու հաղթանակ, որովհետև մենք գալիս ենք ստեղծելու ուժեղ Հայաստան, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար։ Մենք գալիս ենք ստեղծելու համերաշխություն նաև այն նպատակով, որ սևերի ու սպիտակների միջև տարանջատումը չլինի նաև սոցիալական տարանջատում։ Մենք գալիս ենք ստեղծելու այնպիսի կրթական համակարգ, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի կկրթվի այնպես, որ հայի պատիվը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պատիվը կկարողանա
պատվով տանել յուրաքանչյուր միջազգային հարթակում, գիտության ասպարեզում, սպորտում, կրթությունում, բիզնեսում եւ մնացած բոլոր ոլորտներում։ Խոսում ենք անընդհատ պետականության մասին, մեր պետականության խարխլման սիմվոլներից մեկը այս պահին գտնվում է Հայաստանի ողնաշարի վրա։ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է շատ վաղուց եւ ուզում եմ բեմահարթակ հրավիրել մի մարդու, որ բոլորից լավ գիտի Սյունիքի խնդիրները, բայց որ ավելի կարևոր է դրանք լուծելու եղանակները։ Դիմավորեք Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Հայաստան դաշինքի անդամ Վահե Հակոբյան։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մեր աստորի քուրեր եղբայրներ։ Ես առաջարկում եմ մի պահ պատկերացնենք, թե ինչ տեսք ունենք մենք միջազգային հանրության աչքերում։ Ոնց են նայում ես վերջի 3 տարվա ընթացքում։ Նայում են, որ ու տեսնում են, որ 3 տարի առաջ ինչ որ ծաղրացումներ եկան, ինչ պատճառով հասան իշխանության ղեկին, տապալեցին կովիդի դեմ պայքարը, որով տվեցին 5000-ից ավել զոհ, հրահարեցին պատերազմ, 5000-ից ավել մեր փայլուն սերունդը զոհվեց, հանձնեցին Արցախի մեծ մասը եւ էլի հողեր, թշնամին այսօր ինչ ուզում անում է սահմաններում եւ ինչ անում այդ ժամանակ երկրի վարչապետը։ Իսկ երկրի վարչապետը վերջի ջունգլիներից փախած վայրենու նման մուրճը ձեռքին վազվզում է մարզերով ու ասում է փշրելու եմ սրա գլուխը, սրան եմ ասֆալտին փռելու, ուզում է բնաջնջի կրոնը, եկեղեցին, աշխատող էլիտային ու դեռ հայտ են ներկայացրել եւս մեկ անգամ վերարտադրվելու։ Վերարտադրվեք, որ ինչ անեք, ինչը էլ հանձնեք, երկիրը մեր, բավական է։ Այսօր մեր երկրի խորհրդանիշների մեկի մեր եռագույնի օրն է։ Տեսել եք իրանց պաստառների վրա ոնց է ներկայացված եռագույնը։ Խամրած, ճանգրտած, ճղճղված։ Ժորժան, Հայաստան դաշինքը գալիս է եւ վերադարձնելու է մեր եռագույնին իր իսկական գույները։ Մենք բերելու ենք հանդարտություն, հանգստություն, ոչ պարակտմանը, մենք միավորելու ենք մեր ազգը։ Եվ այստեղ այլընտրանք չունենք մենք։ Հայաստան դաշինքը առաջարկում է պայծառ իսկական ապագա մեր սերունդների համար։ Մենք չենք կարող թողնել մեր երեխաներին այսպիսի պարակտված երկիր, մենք էլ ասել դե լավ, մենք կգնանք կողքի երկրներում կապրենք։ Չկա այդպես երկիր, որտեղ մենք կարող ենք գնալ ու ապրենք։ Եթե մենք ուզում ենք շարունակենք ապրելը, մեր երեխաները Հայաստանում, ամսի 20-ին, համար 24, Հայաստան դաշինք, ընտրելով Հայաստան դաշինքը, դուք ընտրում եք Հայաստանը։ Շնորհակալ եմ բոլորս դեպի ընտրություններ ամսի 20-ին։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Հայ հեղափոխական դաշնակցությունը 130 տարի, մի քիչ ավելի քիչ, 100 տարի պայքարել է, որպեսզի լինի Հայաստանի Հանրապետություն։ Մի անգամ դա հաջողվեց դաշնակցությանը։ Երկրորդ անգամ, երբ մենք հնարավորություն ունեցանք ստեղծելու հայոց պետականությունը, դաշնակցությունը ոչ այնքան լավ օրեր ապրեց։ Բայց ոչ մեկ չի կարող ուրանալ այն դերը, որ դաշնակցությունը ունեցել է հայապահպանության հարցում, հայկական սփյուռքում։ Իսկ հետագայում, երբ կերտվեց հայկական պետականությունը, Հայաստանի երրորդ հանրապետությունը, դաշնակցությունը նաև իր վճռական, կառուցողական եւ ապագային միտված խոսքն ասաց։ Բեմահարթակ եմ հրավիրում Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Հայաստան դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյանին։ Բարև ձեզ սիրելի արտաշատցիներ։ Այո, հին ընկերները չեն դավաճանում։ Սիրելի հայրենակիցներ,
Մեր երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ եւ դուք դա լավ գիտեք։ Նաեւ գիտեք դրա մեղավորին, գիտեք այս ամեն ինչի պատճառը։ Ինչա պետք այսօր հայ ժողովրդին։ Հայաստանին պետք է ազգային իշխանություն, որը կստեղծի ազգային պետություն։ Միայն ազգային իշխանությունն է, որ վերջ կդնի այս պառակմանը, ատելությանը, թշնամանքին, կհամախմբի ողջ հայ ժողովրդի ներուժը եւ երկիրը կտանի զարգացման։ Մեզ պետք է իշխանություն, ով պատասխանատու է իր քաղաքացու համար։ Մեզ պետք է իշխանություն, ով պաշտպանելու է իր երկրի սահմանները։ Մեզ պետք է իշխանություն, ով իր երկրում կհաստատի ներազգային համերաշխություն եւ կայունություն, ով իր երկրում կհաստատի սոցիալական արդարություն։ Հիմա հարց, ով կարող է լինել այդ իշխանությունը։ Ահա այն թիմը, Հայաստան դաշինքը, ով կարող է դա անել։ Համաձայն եք։ Սիրելի հայրենակիցներ, ամոթ է մեզ, յուրաքանչյուրիս, երբ որ Նարեկացի ծնած, Գարեգին Նժդե ծնած, Արամ Մանուկյան ու Մարշալ Բաղրամյան ծնած ժողովրդին այսօր ղեկավարում է մի փողոցային հարբեցող, մի հատ ջոպկիր ընդամենը, որ ընկել է այսօր գյուղեգյուղ մի մուրջ ձեռքին, կրկին սպառնում է մեր ժողովրդին, հայ մարդուն։ Այն մարդ, ով ծնկի է եկել Թուրքի առաջ, 3 տարվա մեջ որևէ վատ խոսք չի ասել Ալիևին, այսօր կրկին մատ է թափ տալիս։ Զինվորականի, եկեղեցականի, ուսուցչի, գիտնականի, հայ մարդու վրա։ Այս տեսակի վերջը մենք պետք է տանք։ Պատրաստ եք։ Սիրելի հայրենակիցներ, դրա օրը հունիսի 20-ն է։ Եվս մեկ անգամ կոչ ենք անում ձեզ։ Հունիսի 20-ին ավելի կազմակերպված, ավելի համախմբված, գնանք դեպի տեղամաս, վերցնենք 24 համարի քվյաթերթիկը եւ վերջ տանք ու փակենք Հայաստանի այս ամոթի ու խայտառակության էջը։ Իհարկե լավ է լինելու։ Ուրեմն հունիսի 20-ին համար 24-ին կեցցե Արցախը, կեցցե Հայաստանը, կեցցե Արարատը, կեցցե հայ ազգը, դեպի ուժեղ Հայաստան։ Մի քանի ամիս առաջ ընկերներիցս մեկին հարց հղեցի, որը հիմա նաև ձեզ կհղեմ։ Մեզ ընդհանրապես պետություն պետք է։ Մեզ պետություն պետք է։ Իսկ մեզ ինչպիսի պետություն է պետք։ Ինչու ենք մենք ուզում, որ ուժեղ պետություն ունենանք, քանի որ պատասխանները բազմաթիվ կարող են լինել, թույլ տվեք ձեր անունից եւ ձեր փոխարեն ասել։ Ուժեղ պետություն է անհրաժեշտ, որ մենք միջազգային հարթակներում մեր գլուխը չկախենք։ Ուժեղ պետություն է անհրաժեշտ, որ այստեղ ինձ մի կին քիչ առաջ մոտեցավ եւ ասաց, որ կորոնայից շատ ծանր հետևանքներով հազիվ է բուժվել։ Ես նրան ասացի, որովհետեւ նաեւ այլ պատմություններ գիտեմ, որ առողջապահության համակարգում ունենք, ապա կառավարում։ Մենք ունենք ապակառավարման երևույթներ նաև կրթության համակարգում, ինչպես կրթության ոլորտում, ինչպես տեսանք։ Կարելի ասել չկա ոլորտ, որտեղ մենք ապակառավարման, ինձ կասեն հիմա, որ ես պարուր սևակություն եմ անում, փորձում եմ բառեր հորինել։ Ապակառավարման երևույթներ չենք տեսնում որևէ ոլորտում։ Մեզ անհրաժեշտ է ունենալ ուժեղ պետություն, մեզ անհրաժեշտ է, որպեսզի այդ ուժեղ պետությունը լինի բոլորիս թիկունքին, սակայն մենք նաև պետք է կրենք պատասխանատվություն մեր մեկ քվեով, որը կտանք հունիսի 20-ին համար լավ չլսեցի։ Էլի լավ չլսեցի։ Հետևներից։ Այո, համար 24-ին, որովհետև Հայաստան դաշինքը
ներկայանում է իրագործելի ծրագրով։ Այն իրականացնելու համար կան պրոֆեսիոնալներ բոլոր ոլորտներից, որոնք ներկայացված են թիմում։ Ներկայացված նախագիծը ծրագիր է, որին կարող եք մասնակցել յուրաքանչյուրը ձեր առաջարկներով։ Համաձայնեք, շատ գայթակղիչ առաջարկ է ընտրություն չկատարելու համար։ Եվ այս ամենը կառավարվում է մի անձի կողմից, որը մի քանի անգամ ապացուցել է, որ հնարավոր է ստեղծել պետություն, ուժեղ պետություն, կարելի է ասել ոչինչից։ Մի ավանդական մեջբերում անեմ, որ սովորաբար անում եմ, մեկ բառ, որով կարելի է բնութագրել լավ կառավարիչներին, վճռականություն։ Արցախի հանրապետության առաջին եւ Հայաստանի հանրապետության երկրորդ նախագահը, Հայաստան դաշինքի առաջնորդը բազմիցս ապացուցել է իր վճռականությունը հանուն Հայաստանի եւ համայն հայության։ Բարի երեկո, սիրելի արտաշատցիներ, Արարատի մարզի սիրելի եւ հարգելի բնակիչներ։ Այսօր ամբողջ օրը անց ենք անցրել ձեր մարզում, հանդիպել ենք բնակչության հետ տարբեր բնակավայրերում։ Եվ այսօր շատ ավելի լավ ենք ճանաչել մարզի առջև կաղանած սոցիալ-տնտեսական խնդիրները։ Մեր համարը 24 է։ Սա նշանակում է աշխատել 24 ժամ։ Մեր համարը 24 է, դա աշխատանքային օրերն են ամսվա մեջ։ Բայց դա ձեր համար է աշխատանքային օրեր, մեր աշխատանքային օրերը լինելու է 30 կամ 31 ամսվա մեջ։ Ուրեմն վստահ եղեք, որ բացի հանրապետական այլ հարցերի, մենք զբաղվելու ենք նաև կոնկրետ ձեր առօրյա հարցերով։ Մենք անելու ենք ամեն ինչ թեթևացնելու ձեր բեռը, թեթևացնելու ձեր աշխատանքը եւ բարելավելու ձեր կյանքի որակը։ Սա է մեր նպատակը։ Հիմա երկրի մասին եւ այս ընտրությունների մասին։ Յուրահատուկ են եւ ընտրությունները ընդհանրապես եւ քարոզարշավը։ Երևի դուք եք նկատել, որ առաջի յուրահատկությունը նրանում է, որ իշխանությունը պահում է իրեն որպես ընդդիմություն եւ ընդդիմությունը պահում է իրեն որպես իշխանություն։ Քարոզարշավի որակով, օգտագործվող բառապաշարով, շարժումներով, հոգեվարքերով այս իշխանությունը իմ տպավորությամբ արդեն տրեյնինգի մեջ է ընդդիմադիր դառնալու համար։ Ընտելանում են, այսպես ասենք։ Նախորոք սկսել են հարմարվել իրենց ապագա կարգավիճակին։ Ողջունում եմ դա։ Եվ մյուս կողմից դուք տեսնում եք Հայաստան դաշինքը, դուք տեսնում եք քարոզարշավի եւ ընդհանրապես բոլոր գործընթացներում մեր կազմակերպվածությունը։ Մենք ցույց ենք տալիս, որ մեր թիմը, մեր շտաբը, կենտրոնական եւ բոլոր շտաբերը աշխատում են ժամացույցի պես, ինչը բնորոշ չի սովորաբար ընդդիմադիր ուժերին։ Մենք ցույց ենք տալիս, որ այս թիմը այս ներուժը ունի եւ այսպես է աշխատելու ամբողջ պետական համակարգը։ Ուզում եք դա։ Ուրեմն այդպես է լինելու։ Մենք հասկանում ենք, որ մտել ենք մի պայքարի մեջ, որտեղ ելքը մեզ համար մեկն է, հաղթանակ եւ իշխանությունը վերցնելն է, եւ այդպես է լինելու։
Մենք հիմա այլ տրեյնինգի մեջ ենք, իշխանություն ստանձնելու տրեյնինգի ընթացքի մեջ ենք։ Ինձ այսօր մեկ հանդիպման ժամանակ ասացին, որ պարոն նախագահ, ձեզ ընդդիմադիր կերպարում չենք պատկերացնում, ճիշտ են ասում։ Մենք գալիս ենք իշխանությունից զրկելու, աթոռներից վռնդելու այն մարդկանց, որոնք 18 թվականին խաբել են մեր ժողովրդին, խոստացել են խաղաղություն, բերել են պատերազմ եւ արյուն, մահեր, ավերակներ։ Մենք գալիս ենք վռնդելու այն մարդկանց, ովքեր նույն 18 թվականին խոստացել են, որ բերելու են սեր եւ համերաշխություն, բայց բերել են ատելություն եւ թշնամանք։ Խոստացել էին նաեւ 18 թվականին, որ ձեր բոլորի կյանքը բարելավվելու է, բայց բերել են իրենց հետ գործազրկություն, աղքատություն եւ արտագաղթ։ Մենք ոչ ենք ասում այս ամենին։ Եվ մենք պատժելու ենք իրենց, պատժելու ենք ձեզ հետ միասին քվեարկելով ամսի 20-ին։ Մենք մուրջ օդում թափահարելը մերժում ենք։ Մուրջ թափահարողը չի վստահում իր բռնցքին, իր ձեռի ուժին, լրացուցիչ գործիք է իրեն պետք, իրեն բարդույթները հաղթահարելու համար։ Մենք վստահ ենք մեր ուժերի, մենք մուրջ պահելու կամ ինչ-որ այլ գործիքներ պահելու կարիքը չունենք։ Մենք հանգիստ, պլանավորված, հետևողական աշխատանքով բարելավելու ենք մեր երկիրը, հանելու ենք այս փոսից, անդունդից։ Վստահ եղեք, այս թիմը ի վիճակի է դա անել։ Ուրեմն ձեզ հետ միասին դեպի ուժեղ Հայաստան, բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, շնորհակալություն եւ ամեն ինչ լավ լինելու։ Ամեն ինչի լավ լինելու ճանապարհն անցնում է ընտրատեղամասով։ Դուք ունեք գործիքը, այն գործիքը, որը որոշելու է Հայաստանի ապագան, այն կլինի ուժեղ, թե ոչ։ Մենք չունենք տարբերակ, թե ոչ։ Մերը ուժեղ Հայաստանն է, մերը համար 24-ն է։
Բերել մեր առավոտը, մենք գիտենք ինչպես հաղթել։ Երկնքի խաղաղությունը կստիպի նոր